Այսօր հոկտեմբերի 31-ն է եւ Վրաստանում ընթանում են խորհրդարանական ընտրություններ։ ԱԿՏԻՎ 12 հեռուստատեսությունը, բացի ախորքալակ քաղաքի ընտրատեղամասերից, այցելել է նաեւ մունիցիպալիտետի գյուղեր։ Դիլիսկա գյուղում կա 2 ընտրատեղամաս։ Մեր այցելության ժամանակ համար 24 ընտրատեղամասում ընդհանրապես ընտրողի չհանդիպեցինք։ Ինչպես նշեցին, մինչ ժամը 15:00 այս տեղամասում ընտրողների թիվը մոտ 200 էր։ Դիլիսկայի համար 68 ընտրատեղամասում ակտիվությունը բավականին շատ էր։ Ընտրատեղամասի նախագահ Սիրան Ուշայլոյանը ներկայացնում է օրվա ակտիվության եւ աշխատանքների մասին։ Ժամը 7-ից մեր ընտրատարածքը արդեն բացել ենք մենք ու սկսել ենք ժամը 8-ից արդեն առաջին ընտրողը եկել է մեր ժամը 8-ից։ Ժամը 9-ից սկսել ենք մեր շրջիկ դուփը ուղարկել ենք։ Ժամը 10-ին ունեցել ենք ժամը 10-ի տվյալներով ունեցել ենք 36 ծայն տևող, ժամը 12-ի տվյալներով ունեցել ենք 147, մինչև հիմի է հելը չի լինք, որովհետև ժամը 3-ին պիտի մեկ է հաշվենք։ Ընդհանուր ընտրողները շատ նորմալ կաշխատինք, ընտրողներն է, աշխատողներն է, նորմալ է, ոչ մի ավելներ։ Այցելել ենք նաև ախորքալակի մունիցիպալիտետի Խոսպիո և Մարտունի գյուղերի ընտրատեղամաս, որտեղ կա գրանցված ընդհանուր 552 ընտրող։ Ժամը 15:00-ի տվյալներով իրենց քաղաքացիական պարտքը կատարել էին մոտ 250 հոգի։ Բավրա գյուղի համար 64 ընտրատեղամասում տարածքի փոքրության պատճառով սոցիալական հեռավորություն պահպանելը դժվար էր, սակայն պահպանվում էին համավարակային մյուս նորմերը՝ ախտահանում և դիմակի կրում։ Ընտրատեղամասի նախագահը ներկայացնում է օրվա ակտիվությունը։ 64 տեղամասի մասին է խոսքը, իր նույն ժամով, ժամը 7-ին ընտրատարածքը բացվել է, ամեն ինչ իրահունով, 7 ընտրողներ անդամներն են եղել, ամեն ինչ իր ժամանակին իրահունով։ Ներկայիս ժամը 3-ի դրությամբ 262 ընտրողներ, 656 հոգի ունենք ընդհանուր ԱԿՏԻՎ-ի մեջ, բայց դեռ այդքանն են եկել։ Շատ լավ էր, համեմատած մյուս ընտրությունների վրա ակտիվությունը շատ նորմալ էր։ Նշենք, որ այս բոլոր գյուղերում միջադեպեր չեն գրանցվել, նկատելի փոքր խախտումները դիտորդական խմբի միջամտությամբ համապատասխանաբար գրի է առնվում։